Ինչ ես կարծում, փաստաբանի դերը իրոք կարևոր է։ Իհարկե կարևոր է, Գրիշա, պատկերացնում ես, եթե Ադամն ու Եվան լավ փաստաբան ունենային, հավանաբար բոլորս կլինեինք դրախտում։ Ոյ քո։ Այ քեզ բան։ Լավ, ուշադրություն էկրանին։ 15-ամյա փաստաբանական գործունեություն, ազնվության եւ արդարության հետքերով։ ԱՋ ադվոկատ փաստաբանական ընկերության հիմնադիր տնօրեն Արմենուհի Ջանջուղազյան։ Վստահելի եւ փորձառու փաստաբան, ով երկարամյա մասնագիտական ճանապարհին մշտապես հանձնառու է յուրաքանչյուր գործի դրական արդյունքին։ Մարդկային եւ մասնագիտական բարձր որակների շնորհիվ Արմենուհի Ջանջուղազյանը վայելում է բազմաթիվ վստահորդների սեր եւ հարգանք։ Հայաստանի Հանրապետության փաստաբանների պալատի անդամ Արմենուհի Ջանջուղազյանի հիմնադրած ԱՋ ադվոկատ փաստաբանական ընկերությունը, զբաղվելով քաղաքացիական, վարչական եւ սնանկության գործերով, իրականացնում է փաստաբանական ծառայություններ հանրապետության բոլոր ատյանների դատարաններում։ Արմենուհի Ջանջուղազյանն առանձնակի կարևորում է յուրաքանչյուր վստահորդի որակյալ իրավաբանական ծառայության տրամադրումը եւ արդյունավետ պաշտպանությունը։ Ներդաշնակ եւ ինքնավստահ հայուհու կերպարը հաճախ լավագույն օրինակ է երիտասարդ աղջիկների համար։ Նրա օրինակելի գործունեությունը ներշնչանքի աղբյուր է շատերի համար։ Արժևորելով քաղաքացիների վստահությունը, գնահատելով այն որպես բարոյական արժեք, Արմենուհի Ջանջուղազյանը սեփական պարտքն է համարում արդարացնել յուրաքանչյուրի սպասելիքը, լույս սփռել արդարության վրա։ Ապրումակցելով յուրաքանչյուր վստահորդի, գիտակցելով ամենքի խնդիրն ու ակնկալիքները, փաստաբան Արմենուհի Ջանջուղազյանը կյանքի է կոչում իր առաքելությունը՝ ապրել հանուն արդարության եւ անաչառության։ Արմենուհի Ջանջուղազյան։ Մենք ձեռք ենք բերել ազնիվ եւ վստահելի գործընկերոջ հեղինակություն։ Հեղինակությունն ընկերության կապիտալն է, որը պահպանելը շատ ավելի բարդ է, քան այն ստեղծելն էր։ Վստահելի եւ առաջնակարգ փաստաբան անվանակարգում «Կոչումը կին. Ոսկե կոդ 2025» մրցանակը շնորհվում է ԱՋ ադվոկատ փաստաբանական ընկերության հիմնադիր տնօրեն Արմենուհի Ջանջուղազյանին։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում ԱՋ ադվոկատ փաստաբանական ընկերության հիմնադիր տնօրեն Արմենուհի Ջանջուղազյանին։ Իսկ մրցանակը կհանձնի Հայաստանի Հանրապետության փաստաբանների պալատի նախագահի խորհրդական Վրեժ Խաչիկյանը։ Բարի երեկո, շնորհավորում եմ բոլոր մրցանակներ ստացած տիկնանց։ Ինչպես գրեթե անխտիր բոլոր ոլորտներում, այնպես էլ իրավական ոլորտում կանանց դերակատարումը անգնահատելի է եւ միշտ կլինի։ Շնորհավորում եմ Արմենուհի Ջանջուղարյանը իր կարևոր դերակատարումով ոչ միայն փաստաբանական համայնքում, այլ նաև ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում իրավագիտակցված հասարակության կայացման գործընթացում իր ուրույն դերակատարումը ունի։ Շնորհավորում եմ, շնորհակալություն։ Բարի երեկո։ Շնորհավորում եմ սիրելի մրցանակակիր կանայք եւ մաղթում եմ, որ նման մրցանակները ձեր կյանքում շարունակական լինեն։ Ես իմ շնորհակալական խոսքն ուզում եմ ուղղել մեր գրասենյակի բոլոր հաճախորդներին։ Սիրելի վստահորդներ, այս մրցանակը ձեր բոլորի հավաքական գնահատականն է, ինչով ես անսահման երջանիկ եմ։ Հավատացեք, այս զգացողությունն ապրելու համար արժեր անցնել այն ճանապարհը, որն անցել եմ ձեզանից յուրաքանչյուրի հետ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել Հանրային վարկանիշ ընկերությանը կատարված ուսումնասիրության եւ անաչառ գործելաոճի համար։ Շնորհակալություն ձեզ, պարոն Խաչիկյան, ձեր ներկայությամբ մեր միջոցառումը պատվելու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։